հետո կենթանիներ են գալիս, կարող է մի քիչ ակտիվ լինեն, խփեն իրանց համար, մի հատ էլ նորից կենտրոնի վարիչեց, դու գեցինք ցանկապատը, նորմալ վիճակում է, պատրաստենք ընդունելու կենթանիներին, գիտեք, այսօր Իրանից բերում են, այս արդեն ոնց որ հասնում են տեղ, ու պետք է բաց թողնենք այս ազատավանդակը, որը հատուկ առանձնացվել է այս խմբի համար, 5 կենդանի են գալի, 200-300։